Արտադրամասում գործի մեկնարկը տալիս են մայիսին, Կանաչեղենի, Սինդրիկ Շուշանի պահածոյացմամբ ու տեմպը թեժ պահում մինչև նոյեմբեր ամփոփելով դդում սերկեֆիլով։ Պահածոյացնում ենք այն ամենը, ինչ որ աճում է Հայաստանում։ Փակում ենք այնպես, ինչպես փակում էինք մեր տանը։ Հայկական պահածոյացված համերի պահանջարկը մեծ է և տեղի շուկայում, և արտերկրում արտադրանքի 50%-ից ավելին իրացնում են Ռուսաստանում, Միացյալ Նահանգներում, Եվրոպայում նաև արտահանել։ Տարեկան մոտավորապես 25-30% ընդհանուր արտադրանքից ավելի աճում ենք, մոտավորապես այդ գրանցումը այս մոտ մի 3 տարի։ Արտադրության ու իրացման ծավալների վերջին երամյակի դինամիկան ապահովել են արտադրական կարողությունների զարգացմամբ, տարածքից հանել ցածր արտադրողականությամբ 5 սարքավորումներն ու ձեռք բերել ժամանակակից նորերը, կարողացել են ագրոպարենային ոլորտի սարքավորումների ֆինանսական վարձակալության լիզինգի պետական աջակցության ծրագրով։ Ինչքան կարելի է վերանորոգել, որպեսզի կարողանանք արտադրություն կազմակերպենք, որոշեցինք հիմնովին ազատվենք հնից ու կազմակերպենք ավելի էֆեկտիվ արտադրություն։ Կոմպոտի քաղցրահյութը լսող նոր հոսքագիծ նեականորեն կրճատել է ձեռքի աշխատանքը։ Նախկինում 20 աշխատողով 1 հերթափոխով մոտ 5000 տարա կոմպոտ էին արտադրում, հիմա նույն ընթացքում 4 աշխատողով 25000 հատ են հասցնում։ Բանջարեղենի վերամշակման համար նախատեսված նոր կատսան էլ հնարավորություն է տվել ոչ միայն նոր ծավալ ու որակ ապահովել, նաև ծախսն է կրճատել ու ապրանքի ինքնարժեքը։ Սպառելով 100-110 կիլովատ էլեկտրոէներգիա կարողանում ենք ընդամենը տապակել մոտ 200 կիլոգրամ սմբուկ կացան ձեռք բերելով, սպառելով ընդամենը ժամում 40-ից 50 խորանարդ մետր բնական գազ, հիմա կարողանում ենք մոտավորապես տապակել 800-ից 1000 կիլոգրամ մեկ ժամում։ Գյուղմթերք վերամշակող կազմակերպությունների շրջանում լիզինգի ծրագիրը պահանջվածներից է, պորտֆելն արդեն հասնում է 24 միլիարդ դրամի, ձեռք է բերվել 1800 միավոր սարքավորում։ Նախորդ տարի բիզնեսի համար էլ ավելի շահեկան պայմաններ ապահովելու համար կառավարությունը վերանայեց գումարային շեմը 450 միլիոն դրամից 1 միլիարդ։ Անհրաժեշտ է վճարել 20% կանխավճար, կառավարությունը 10% վարկի տոկոսագումարի կսուբսիդավորի ընդհանուր 5-ից մինչև 8 տարի ժամկետով։ Ծրագրի շրջանակներում կարող են ձեռք բերել վերամշակման նպատակով սարքավորումներ, հիմնել սառնանային կարողություններ և գյուղատնտեսական լոգիստիկ պահեստներ։ Տեղական ընկերություններն արդիականացնելով իրենց պայմանները որակի ու քանակի նոր նշաձող սահմանելով արտահանման ընդհանուր ցուցանիշներն են նաև բարելավում։ Էկոնոմիկայի նախարարությունում սա համարում են ծրագրի կարևոր հաջողություններից։ 2021 թվականին 20 թվականի հետ համեմատ պահածոների արտահանումը աճել է 25%, չրի արտահանումը 48%, հյութերինը 75%։ Արտադրական 2022-ը Բերքի առատության որակի առումով բարեբեր է։ Հրազդանի պահածոյագործական ընկերությունը մտադիր է այս տարի ավելի շատ հումք մթերել, տարայավորել, արտադրության նախորդ տարվա ցուցանիշները գերազանցել։ Քանի որ կառավարությունն ազատել է լիզինգի տոկոսագումարները վճարելու հոգսից, ֆինանսները ներդնում են գործի մեջ, նոր աշխատողներ են նաև փնտրում բիզնեսն ըստ պլանավորածի կազմակերպելու։